Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Վարչապետի հանձնարարությամբ այսօր հավաքվել ենք քաղաքի համար կենսական նշանակություն ունեցող հարցի քննարկման համար, մասնավորապես մեր քաղաքում շարունակաբար ավելացող խցանումների, ավելացող ավտոմոբիլային տրանսպորտի եւ ընդհանուր ճանապարհային կարգավորման հարցերը քննարկելու։ Մեր այս խմբի հիմնական նպատակը, կարծում եմ, լինելու է առաջին հերթին հրատապ կոնկրետ լուծումների քննարկումը եւ ընդհանուր շեշտը, կարծում եմ, քանի որ նոր հեծանիվ չենք հորինելու, շեշտը լինելու է իհարկե հանրային տրանսպորտի էլ ավելի զարգացման, ավտոմեքենաների, հենց բուն մարդատար ավտոմեքենաների որոշակի սահմանափակումների, տեխնոլոգիական նոր լուծումների եւ այն ինչը որ կարող ենք քննարկել եւ իրականացնել կարճաժամկետում։ Իհարկե ունենալով նաեւ հեռանկարում մեր միջնաժամկետ ծրագրերը, Սուրմալուի կայարանը, Աջափնյակի կայարանը, դա մի քիչ նաեւ ավելի երկարաժամկետ։ Անվտանգությունը որպես առաջնահերթություն ֆիքսենք, որովհետև այնուամենայնիվ վերհիշենք, որ բուրգի վերևում հետիոտն է, հետո գալիս են հեծանվային եւ այդ տեսակի տրանսպորտային միջոցները, գալիս է հասարակական տրանսպորտը եւ ամենավերջում իր կարեւորության աստիճանով գալիս են ավտոմեքենաները։ Պայմանավորվեցինք 18 խաչմերուկների լուսացույցերի մրցույթի փաթեթ ունենալ։ Ավտոբուսային գծերը դուք արդեն կներկայացնեք բոլորին եւ իհարկե ամենակարևոր հարցը, որը որ ֆիքսեցինք նաեւ, պոտենցիալ սահմանափակումների օրակարգը, որը հաջորդ անգամ հենց դա պոտենցիալ քննարկենք։